Ուրեմն ես շարունակել եմ մեր պատմությունը, այսօր պատմելու եմ բանի ատոմի մոլորակային մոդելը, ինչ առաջարկել է Ռեզերֆորդը, ու այսօր ենք մենք դա գործածում որպես ատոմի դասական մոդել, էլի, որպես ոչ քվանտային մոդել, այսինքն շատ խնդիրներ կան, որոնց պատասխանը այդ մոդելով կարող մենք ուրեմն տանք։ Ուրեմն 1895 թվականին ռենտգենը հայտնագործեց այսպես կոչված ռենտգենյան ճառագայթները, որոնք հետագայում պարզվեցին, որ շատ կարճ էլեկտրոմագնիսական ալիքներ են, դրանց անունը ուրեմն դրեցին հենց ռենտգենյան ճառագայթներ, արտասահմանում ասում են X-rays, X ճառագայթներ, որտեղ սկզբում ուրեմն դրանք անհասկանալի են, դրանք բնույթ անհասկանալի են։ Լավ են ապացուցեց, որ դրանք իրոք ալիք են ռենտգենի հետո, մի 10-15 հետո, ինչի համար Լավեին Նոբելյան մրցանակ տվեցին, Ֆոն Լավեն հետագայում դարձավ Հիտլերի կողմնակիցներից։ 1895 թվականին Անրի Բեկերելը ֆրանսիացի Բեկերելը հայտնագործեց, ուրեմն որ ուրանի աղերը տարօրինակ ճառագայթներ են արձակում, որ շատ նման են ուրեմն մանին այս ռենտգենյան ճառագայթներին, բայց շատ ավելի կարճ ալիքի երկարություն ունեն, ու դրանց էլ անվանեցին, այդ երևույթը անվանեցին ռադիոակտիվություն, ռադիոն հենց ճառագայթումն է, ռադիոակտիվություն, ճառագայթային ակտիվություն, ու հետագայում ուրեմն պարզվեց, որ դրա մեղավորը հենց ուրանի ատոմի միջուկներն են, Ռեզերֆորդը դրանք տեղադրեց ուրեմն բանի մագնիսական դաշտի մեջ, պարզվեց, որ մագնիսական դաշտում այդ ճառագայթները իրեք փնջի են բանանում, բաժանվում, ասենք թե սա մագնիսի հյուսային բևեռն է, սա հարավային բևեռն է, ուրեմն մի բևեռը ուրեմն գնում էր դաշտը կլինի, սենց չէ, F-ը եթե սենց եղավ, D-ն սենց եղավ, V-ն սենց եղավ, V-ը պետք է Մժամ սելակին ման պետք է լինի, վեն, այս երկուսին ուղայացուր պետք է գան, ենքոն պետք է մատել։ Նու մի պունջը այսինք, այս բետա ճառագայթներ սես պետք է գային, բետան, ալֆան սես պետք է շեղվեր, սել ալֆանա, ու մի մասն էլ պարզվեց, որ ուրեմն շատ կարճ կոպիտ ասած ռենտգենը, շատ կարճ, որը չի շեղվում։ Պարզվեց, որ այս ալֆա ճառագայթները հենց ինքը Ռեզերֆորդը պարզեց, որ սրանցից հավաքում ես անոթի մեջ, անոթում առաջանում է հելիում, հետո նոր իմացան Ռեզերֆորդի փորձից հետո, որ ալֆա ճառագայթները հելիումի ատոմի միջուկներ են, որոնց արագությունը V-ալֆան Ռեզերֆորդը չափեց, հենց պարզվեց, որ դա 1/15 լույսի արագություն է, ասավ 300,000 Անում 20,000 կիլոմետր մի վայրկյանում պատկերացնեք, մի վայրկյանում մինչև դու անես 1001, ենի 20,000 կիլոմետր անցնի։ Իդխայլ տարածություն է 20,000 կիլոմետր, ստեղից մինչև Վլադիվոստոկ երևի 10,000 կիլոմետր։ Համարյա անում է 20,000 կիլոմետրը, երկրի տրամագիծը 16,000 մոտ 800 է, համարյա տրամագծի չափ, մի վայրկյանում այդքան ճամփակ անցնի։ Բետա ճառագայթներ պարզվեց, որ էլեկտրոնների փունջ են, էլի բավական արագ շարժվող, հասկանալի է, այս 90-ը ուրեմն ֆիկտիվներ ու դրանից հետ էր։ 96 թվականին, 1896 թվականին, J.J. Թոմսոնը հայտնագործեց էլեկտրոնը ու պարզվեց, որ ուրեմն էլեկտրականության մեղավորը հատուկ լիցքերն են, հետագայում ուրեմն 20-րդ դարի սկզբին Ռեզերֆորդի խմբում հայտնագործեցին պրոտոնը, պարզվեց, որ սրանք իրար ձգում են, դրա համար էլեկտրոնին պայմանական ասացին, որ -1 լիցք ունի, պրոտոնը +1 լիցք ունի։ 1900 թվականին նշանավոր գիտնական Պլանկը, Մաքս Պլանկը, կարացավ բացատրի անցած անգամ ասեցի, չէ բացարձակ սեր մարմնի ճառագայթման կորի մասին, չէ, կարծեմ ձեր խմբում էր։
ճառագայթած մի վայրկյանում ճառագայթած էներգիան հաճախականությունից կախված էր այդ մոտավորապես այս կորով ասել եմ չէ երեխեք տենան այս կորը գծել եմ թե չէ այո ուրեմն այս կորը տեսությամբ ուզում էին ստանային չէին կարող ստանային այ ճառագայթ ամենամեծ հզորության համապատասխան հաճախությունը 9 որ նշանակենք այս մասը կլասիկ թերմոդինամիկա ու էլեկտրոդինամիկա ստանում են, բայց հենց որ մոտենում են այս նյուզրոյին ուլտրա հաճախականություններին։ Կորը տարամիտում է մեր անվերջություն տեսության կորը։ Իսկ փորձը ֆիզիկայում բնագիտության մեջ կարևորը փորձն է, առաջնայինը փորձն է, ոչ թե կարևորն է, այլ միակ որոշիչ չէ ճիշտ ու սխալի որոշումը փորձն է։ Փորձը եւ տեսությունը չհամապատասխանած ուրեմն տեսություն դա մեղավոր։ Տեսությունը սխալ է, մեջ ինչ որ սխալ կա։ Դեռ սխալ չի, որտեղ փոքր ասենք հաջողությունների համար համընկումը շատ լավն է, բայց մեծերի համար աղետ է արդեն, դրա համար հենց այս երևույթին անվանեցին ուլտրամանուճարակագույն աղետ։ Ես բանը միացրել եմ։ Ուլտրամանուճարակագույն աղետ տեսության համար, հասկանալի է։ Պլանկը ինչ արեց։ Պլանկը ենթադրեց, որ եթե ուրեմն բացարձակ սև մարմնի ուրեմն պատերի ատոմները ճառագայթում են լույսը եւ կլանում են լույսը ուրեմն h-նյու ինչ որ հաճախությանը համեմատական պորցիաներով, այսինքն ատոմը կարող է կլանի արձակի h-նյու, 2h-նյու, ամբողջ թվով մի խոսքով h-նյու, բայց որ սպանեցել սրա ասենք 1/4 կամ որևէ ուրիշ մասը երբեք չի ճառագայթի, չի կլանի։ Ինքը Պլանկը ասում էր, որ ես չեմ հասկանում, թե ինչի պետք է սենց լինի, ուղղակի ես գլխի ինգա, որ եթե սենց մի բան լինի, այդ դեպքում այս կորը կստացվի։ Հասկանալի է, թե չի։ Նու այդպես բան գլխի ինգել իմ կարծիքով շատ, ուրեմն մի կողմից շատ դժվար բան է, մյուս կողմից էլ եթե մաթեմատիկային վարժ ես, գիտես այս տեսակ գրաֆիկները ինչ ֆունկցիաների գրաֆիկներ են, հասկանալի թե չէ, ինչ շարքերից են ստացվում մանավանդ, ուրեմն գլխի կնես էլի թե երևում ոչ համենայնիվ Պլանկը կարծավ, ուրեմն ինքը կարծավ այս տանը այսպես մի բան, այսպես սրա նման կոր, հասկանալի, մի ֆունկցիա ստանա, ուրեմն նյուի մի ֆունկցիա, հաճախության մի ֆունկցիա ստանա, այս ենթադրությունից սրան ավելացնելով իհարկե դասական ճառագայթման տեսություն էլեկտրոդինամիկայի, ավելացնելով որոշակի թերմոդինամիկայի, ուրեմն թերմոդինամիկական դատողություններ ու սենց մի հատ կոր ստանա։ Այս պարզը, որ այս կորի մեջ h-ը կմտնի պարամետրի պես, ուրեմն սա, այսա, f h-նյուն է, h ստորակետ նյուն, հասկանալի է թե չէ։ Հիմա կորն էլ ունի, կորը ձեռի տակ էքսպերիմենտի կորը սա է, այս կորը կա։ Ինքը կարող ասենք որևէ կետում այ սրա արժեքը հենց վերցնի, որ հավասարվի սրա, հասկանալի, այդտեղից որոշի h-ը։ Ու Պլանկը կարողացավ h-ի համար արժեք ասի։ Նու h-ի այսօրվա արժեքը մոտավորապես 6 անգամ 10-ի մինուս 34, սա եթե h-նյուն, եթե էներգիա է, հաճախականություն 1/1 վայրկյան, ուրեմն սա պետք է լինի ջոուլ վայրկյան, որ ջոուլ անգամ վայրկյան, որ սրա հետ բացապատկես, նյույի հետ բացապատկես ստացվի էներգիա, հասկանալի է թե չէ։ Մի տարի հետո Պլանկը զեկուցեց միջազգային ուրեմն բանում, կոնֆերանսում գիտական, որ այսպես գործ եմ արել, այսպես զարմանալի բան կա։ Ես ստանում եմ այս ֆունկցիան բավական նորի համար տարօրինակ ֆունկցիա է, ուրեմն դա ստացվում է։ Ընդ որում Պլանկի օրենքից ստացվում է նաև որոշակի ուրիշ փորձնական առնչություններ, օրինակ ասենք, այսպես կոչված Վինի-Շերման օրենք կար, բան կար, Ստեֆան Բոլցմանի օրենք կար, ասենք աստղերի արձակած, ուրեմն բանի աստղերի ջերմաստիճանը որոշելու բանաձև կար էլի։ Այդ բանաձևերը նույնպես ստացում էին բանից, Պլանկի ստացած այս ֆունկցիայի տեսքից ստացում է որոշակի պայմաններով ուրեմն ստացում է, հասկանալի է թե չէ։ Այսինքն ֆիզիկոսները տեսան, որ Պլանկի տեսությունը աշխատում է, ճիշտ է դա անհեթեթ է, այն ժամանակում համար զարմանալի էր, ոնց թե ատոմը մենակ այսքան էներգիա արձակում առաքում, արձակում կլանում, սրա կրկնակին եռակին, բայց սրա մասերը երբեք չի բանան։ Հասկանում ես, չի առաքում։ Կներեք, մտնող կա, կթողեք մտնի։ Այս Ասոքով։ Ջան, գիտի։
Կա։ Չէ։ Այ ուրեմն սենց զարմանալի ուրեմն բան կար։ Բարև։ Հետո ուրեմն ես սա ուրեմն ջնջեմ, անցնեմ առաջ։ Ուրեմն բացարձակ սեր մարմնի ճարագայթած ինտենսիվության ու հաճախականության կապը, էքսպերիմենտալ կապը Պլանկը կարողացավ բացատրի իր այդ ընդունած ենթադրությանը հունարեն ասում են հիպոթեզ։ Ուրեմն Պլանկի հիպոթեզը դարավ շատ զարմանալի հիպոթեզ ու ուզած ֆիզիկոսների մի մաս են վախվախելով ընդունեցին։ Հասկանալի է։ Այդ ընդունողների շարքում էր Էյնշտեյնը, Ալբերտ Էյնշտեյնը, ջնջեմ ես սա 96 թվականին կարծեմ անցած անգամ ձեզ ասեցի, որ հայտնագործեց նաև Հենրիխ Հերցը հայտնագործեց ֆոտոէֆեկտը։ Ֆոտոէֆեկտը գծեցի, չէ՞ ես սխեման բանի այդ անոդային բանի, այս սխեման, որ ասենք ստեղ վակուումային խողովակ կար, ստեղ պատուհան կար կվարձի, ձեր մոտ են, չէ՞ գտի։ Լույսը որ ստեղից գցում էին կաթոդի վրա, ցինկի կաթոդի։ Ну, սա էլ ասենք միացած էր ինչ-որ ռեոստատին, որ բանը կարողանան փոխեն, դարմը կարողանան փոխեն, ստեղ ինչ-որ դաշտեր դրված, մարտկոցեր դրված, սա միացած էր ուրեմն բանը։ Անոդի, սա անոդն էր։ Լույսը ընկնում էր այսենց լույսը այս քվարցի պատուհանից քվարցը ուլտրամանիշակը չի բանանում, չի կլանում։ Ուլտրամանիշակը լույսը գցում էին ուրեմն այս բանի վրա, ստեղ վակուում էր։ Ցինկի վրա վակուում է։ Ստեղ որ սրանց միջև լարում է ստեղծում, ստեղ հոսանք չկա, որտեղ իսկակից չկա, վակուում է, չէ՞։ Բայց բավական լույսը գցես այս ցինկի մետալի վրա, ստեղ հոսանք է հայտնում։ Եթե ստեղ գալվանոմետր դնես, այդ գալվանոմետրի ուրեմն սլաքը կշեղվի, հասկանալի է։ Ու պարզա որ լիսկակիրներ առաջացան։ Ու ֆիզիկոսները պարզեցին, որ այդ լիսկակիրները էլեկտրոններ են, որ փոխվել են այս բանից, կաթոդից, բացական լիսկարված թիթեղից, ու դաշտի ազդեցության տակ, այս մարտկոցի ստեղծած դաշտի ազդեցության տակ շարժում են դրական լիսկարված թիթեղին, շղթան փակում են։ Հասկանալի է, հա։ Պարզվեց, որ ֆոտոհոսանք, այս հոսանքին ասում են ֆոտոհոսանք, լույսի ստեղծած հոսանք։ Այդ ֆոտոհոսանքը ուրեմն համեմատական էր ընկնող լուսային հոսքին, ընկնող լուսային էներգիային։ Շատ էներգիա է գցում, շատ էլեկտրոն է փոխվում, հոսանքը մեծանում է։ Հասկանալի է։ Հա, ես ստեղ իով էի, չէ՞ նշանակել, լավ կապ չունի։ Ուրեմն դա հասկանալի էր։ Քիչ էներգիա գցես, քիչ հոսանք կարողացի, դա էր հասկանալի։ Բայց պարզվեց, որ Միլիկենը պարզեց ֆրանսիացի, որ եթե դու այս էլեկտրոնների մաքսիմալ կինետիկ էներգիան ես չափում MV քառակուսի կեսը, այդ պարզվում է, որ այս մաքսիմալ կինետիկ էներգիան MV քառակուսի կես մաքսիմումը կախված չի լուսային էներգիայից։ Դու ուզում ես միլիոն հատ պրոժեկտոր քիչ այս ցինկի թիթեղի վրա, այդ փոքված էլեկտրոններից ոչ մեկի կինետիկ էներգիան ուրեմն չի մեծանում, եթե քանի դեռ հաճախականությունը չես մեծացնում։ Բայց հենց հաճախականությունը մեծացնում ես, սա մեծանում է։ Հասկանալի, այսա բոլորովին հասկանալի չէ։ Ընդհանրում կար մի հաճախականություն, ինչով որ լույսը գցես, ուզում ես միլիոն պրոժեկտոր լիք էներգիա լից, չէ՞ սրա վրա, գոնե մի հատ էլեկտրոն չէր փոխում ցինկից։ Իսկ սա հաճախականությունից փոքր հաճախականությամբ լույս գցեիր, չէր փոխում իհարկե։ Այսինքն, այսան անվանեցին կարմիր ալիքային սահման, ֆոտոէֆեկտի կարմիր ալիքային սահման։ Այսա բոլորովին հասկանալի չէ դասական ֆիզիկայի տեսանկյունից, որտեղ ինչ է նշանակում էլեկտրոն չփոխի, էներգիան շատ ասում է, սախր էլեկտրոն կփոխի։ Մենակ Էյնշտեյնն էր, որ հասկացավ, թե ինչ է կատարվում։ Միլիկենի ստացած փորձնական ուղիղը հետևյալն էր։ Նեվարկյան, եթե ես այս առանցքի վրա գրում եմ MV քառակուսի կես մաքսիմումը, ամենամեծ առավելագույն էներգիան մաքսիմում։ Ստեղ հաճախականությունը ուրեմն այսպես մի հատ ուղղից է ստացվում։ Բարձա որ SLN0-ն է, ինչը ֆոտոէֆեկտի ուրեմն սահմանն է, կարմիր ալիքային սահմանն է։ Եթե ես լամդան գրեմ, պետք է գրեմ լամդան հավասար է c բաժանած նյուի։ Լույսի համար ալիքի երկարությունը հավասար է լույսի արագություն բաժանած հաճախականության վրա։ Ստեղից ես նյու 0-ին կհամապատասխանի լամդա 0, լամդա 0-ից ավելի ուրեմն երկար ալիքները ֆոտոէֆեկտ չէին առաջացնում։
Այս կամ ավելի ցածր հակադարձամատական են սրանք իրար։ Ավելի փոքր նյուերի ժամանակ ոչ մի էլեկտրոն չէր փոխվում։ Էյնշտեյնը մտածեց սենց. այս անդեր H նյուն, եթե պլանկը ճիշտ է, այս կաթոդի էլեկտրոնները կլանում են ընկած լույսի ոչ թե ամբողջ, ասենք ուզած քանակությամբ, այլ առանձին պորցիաներ, H նյու պորցիաներ, մի հատ, երկու հատ։ Հիմա եթե մի հատ H նյու պորցիա բանանի կլանի, այդ էներգիան ինչ կանի, էլեկտրոնը կլանեց, ինքը պետք է այդ էներգիայի մի մասը ծախսի, որ դուրս գա, ելքի աշխատանք անի, դուրս գա այդ կաթոդից, ու մնացած մասն էլ կդառնա կինետիկ էներգիա, շարժման էներգիա, MV քառակուսի կես, հասկանալի է, թե չէ։ Այս պարզ բանաձևեր, ուրեմն բանաձևը Էյնշտեյնը կարողացավ դերի, գծային ֆունկցիա է ընդհանրեն, հասկանալի։ Այստեղից եթե ես հիմի գրեմ MV քառակուսի կեսը գտեմ, դա հավասար կլինի ինչի։ H նյու հանած AI ելքի աշխատանք։ Ելքի աշխատանքն էլ պարզ է, միլիկոնի կորից կարած չափես, այս է։ Էսի AI-ն է։ Հասկանալի բան է, MV քառակուսին ֆունկցիա նյուից գծային կապա, պարզ է, որ AI-ն դա է։ Սա էլ նյու զրոն է, այս կետն էլ ուներ։ Էյնշտեյնը ձերտակ դա ուներ։ Ու եթե նյու զրոն ունես, չէ, եթե AI-ն զրո է, ընդհանրեն էլեկտրոնը կարող է դուրս գա, բայց չի կարող հեռանա կաթոդից։ Հասկանալի է, թե չէ։ Ու այդ դեպքի համար եթե դու գրես MV քառակուսի կես, հավասար է H նյու 0, չէ, դու կարաս ստեղից H-ը որոշես նյուն ունես, չէ, ինչն եմ սխալ ասում։ Հա, չէ, սենց ոչ թե սենց գրենք, այլ սենց ենթադրենք, որ դուրս է գալի, բայց չի հեռանում, ես գրեմ MV քառակուսի կեսը 0 է, ես պիտի գրեմ H նյու 0, սխալ է ասում մի քիչ առաջ, հավասար է AI, մի տեսեք, AI-ին փորձից կարում ես չափես, չէ, միլիկենի կորը, այս կոր չէ, ձերտակ է եղել Էյնշտեյնի։ Եթե հաշվում ես, նյու 0-ն էլի գրաֆիկի վրա երևում է, դու կարաս ստեղից H-ը հաշվես։ Այս H-ը Էյնշտեյնը հաշվեց այդ գրաֆիկից, ու մնաց ապշած, որտեղ այս H-ը պլանկի գուշակած, այն սև մարմնի ճառագայթման կորից գուշակած, այս կորից գուշակած H-ն էր ստացվում, հասկանալի թե չէ։ Բայց այս երևույթը ոնց որ թե բոլորովին կապ չուներ ֆոտոէֆեկտի երևույթը սև մարմնի ճառագայթման երևույթի հետ։ Տենց էր թվում։ Այդտեղից ուրեմն Էյնշտեյնը ոնց որ ասում են մատը գծեց ու ասաց որ կնշանակի պլանկի հիպոթեզը ճիշտ հիպոթեզ է, այս է խնդրը։ Ես անում եմ H-ը ստացա։ Սա երևի տեսության ամենամեծագույն հաղթանակներից մեկն է։ Սա 1905 թիվն է։ 1905 թիվը։ Հետագայում 1905 թվին Էյնշտեյնը բացատրեց ֆոտոէֆեկտը։ Իսկ նույն թվին ինքը, բա ուրիշ բան էլ արեց։ Ինքը պլանկի հիպոթեզը հիմք վերցնելով այս H-նյու կլանելու արձակելու ինքը լրացրեց դա։ Ինքը ենթադրեց, որ ուրեմն էլեկտրոնները նաև տարածվելու ընթացքում են բանանում։ Իրանց կտորայնությունը պահով, ոչ թե էլեկտրոն, այլ լույսի մասնիկներն են ոսում, ֆոտոնները, քվանտները։ Այսինքն ատոմները լույսը արձակում են բաժիններով, H-նյու բաժիններով, այդ H-նյու էներգիայով լույսի բաժինները դրանց կարանք ասենք մասնիկ, այդ մասնիկներին անուն տանք, ասենք դրանց եթե կանվանենք ֆոտոն, այլ որ թարգմանենք կլի լուսո էլի, հասկանալի թե չէ լուսիկ, ֆոտոն, այդ ֆոտոնները իրանց ուրեմն ոչ թե ալիք են փաստորեն սենց է դուրս գալիս, սա արդեն էլեկտրոմագնիսական մասնիկային բացատրությունն է, ոչ թե ալիքային, ալիքը անվերջ կոնստրուկցիա ամբողջ տարածության մեջ պետք է, հասկանալի թե երհետա ալիքային ծրար չի էլի, հիմա ուրեմն կնշանակի այդ մասնիկները իրանց մասնիկայնությունը չեն կորցնում, հետագայում որպես մասնիկել, որպես բաժինել, որպես կտորել կլանվում են մյուս ատոմների կողմից։ Ու դրանով բացատրվեց այդերի ֆոտոէֆեկտը։ H-ը կարացավ Էյնշտեյնը ուրեմն ստանա H-ի համար բավարար ճշտությամբ արժեք, ինչը լավ համընկավ այն օրերի իհարկե փորձնական ճշտությունների համար, լավ համընկավ ուրեմն պլանկի գուշակած արժեքի։ 5 թվականին Էյնշտեյնը կարացավ H-ի պին մարմնի ջերունակությունը։ Դուք այս բանաձևը բանից գիտեք, դպրոցից գիտեք, այ որ գրում եք ջերմության քանակը, չէ՞, այն բանը իրար ջուր խառնելու տաք սառը բան դերմաշնան որոշելու։ Այնտեղ դուք շատ եք գործածում այս բանաձևը, որ դեպքյուն հավասար C M ասենք DT։ Դու դելտա T եք գրում։
ցեն տեսակարար ջերմնակություններ։ Այս օրենքին ասում են ջուլոնգ պատի օրենք, որտեղ սա ենթադրում է, որ այս ցեն ջերմաշրջանից կախված չի, հաստատուն է։ Ընդդեմ որտեղից ուզում ես մարմնի 1 կիլոգրամը մի աշնանով տաքացնես, դրա ցեն միշտ նույնն է լինում, որ ջերմաշրջանից էլ սկսես։ Հասկանալի է թե՞ չէ։ Ահա։ Այսօր ասում են ջուլոնգ պատի օրենք, երկու ուրեմն գիտականի անուն ջուլոնգ պատի օրենք, պատի։ Ջուլոնգ պատի։ Այդ ջուլոնգ պատի օրենքը երևի փաստմաստ է եղել, ես լավ չգիտեմ, ցածր ջերմաշրջանում երևի փորձնական բաներ ա եղել, որ արդեն այս հաստատունությունը չի պահպանվում։ Ջերմնակությունը նվազում է, շատ ցածր, այս մոտավորապես նո երևի 4-10 կելվինի, ասենք չափ է, -273-ին մոտիկ, -263 ցելսիուսի մոտիկ։ Այս փաստը բացատրելու համար այդ բանը Էյնշտեյնը ենթադրեց, որ Պլանկի հիպոթեզը ստեղ էր ճիշտ, ու տեսությամբ հաշվեց այս տեսակարար ջերմնակությունը, թերմոդինամիկա։ Տեսակարար ջերմնակությունը հաշվեց ու ստացավ այսպես մի բան, որ ցածր ջերմաշրջաններում ուրեմն բանը այսպես է։ Ջերմնակությունը տեսակարար ջերմնակություն ոչ թե հաստատուն է, այլ նվազում է ինչ որ այսպես։ Նո այնտեղ բավական բարդ օրենք է, էքսպոնենտա բաժանած ինչ որ բանի վրա։ Այ եւ 0-ում զգտում է 0-ի։ Այսինքն ցածր ջերմաշրջաններում մարմնի 1 կիլոն տաքացնելու համար ավելի քիչ ջերմություն ապահով, ջերմականակ ապահովում։ Հեշտ է, տաքացնելը հեշտ է մարմնին։ Ու սա էլ փորձով հաստատվեց։ Այս բաները վերեցին այն բանին, որ Պլանկի հիպոթեզը, ինչը Պլանկը ասում էր, չեմ հասկանում, ինչ է նշանակում, բայց այս ֆոկուսը ինձ վերում ճիշտ արդյունքներ է տալիս։ Այդ հիպոթեզը ուրեմն կամաց-կամաց ֆիզիկոսների շրջանում հեղինակություն ուրեմն ձեռք բերեց ու այդ պահերին էր երևի, երբ Ռեզերֆորդը սկսեց իր հայտնագործած ալֆա մասնիկներով ռմբակոծելը ոսկու շատ բարակ թիթեղը։ Ինչի ոսկու, որտեղ ոսկուց շատ բարակ թիթեղ ստանալը հեշտ է։ Ոսկուց ֆոլգաներ են ստանում, շատ բարակ։ Այդ ֆոլգաներով երևի գիտեք, այն եկեղեցու գմբեթներ էին ծածկում, մանավանդ մուսուլմանական, այն սոխաձև եկեղեցու էլի կամ ռուսական, որ վերցրել են։ Նո մուսուլմանները դրանք վերցրել էին իհարկե Բյուզանդիայից, հին հույներից էլի, բյուզանդական հույներից։ Ուրեմն ինչ ասում բանը, ինչ անում Ռեզերֆորդը։ Նախ ասեմ, որ այն թվերին, երբ որ ռադիոակտիվ ճառագայթումը հայտնագործվեց մի ուրիշ բան, որ եթե ռադիոակտիվ այս ճառագայթները, ուրանի ճառագայթները, ընկնում են հատուկ նյութի վրա, հատուկ նյութով ծածկած, ասենք օրինակ բանի վրա, էկրանի վրա, այդ ընկած տեղը ոնց որ մի հատ աստղիկ բռնկվի։ Ու սենց խաղալիք էին սարքել, սենց մի հատ խողովակ, ստեղ վերած ասենք մի հատ ասեղից էին մի քիչ ուրան, շատ քիչ քանակությամբ։ Ու ստեղ էլ ասենք էկրանն է, այս էկրանը ծածկված է լուսարձակող նյութով։ Հասկանալի, ստեղ էլ աչքով նայելու տեղ կա, որ սենց աչքը դնես ստեղ, աչքը ստեղ է։ Այսպես նայում ես ներսը, այս խողովակի ներսը դե պարզա մութ է, այս կողմը բան է։ Փակ է, էլի։ Ներսից էկրանը ծածկված է լուսարձակող նյութով։ Այս գործիքին ասում են սպին տարիսկոպ, ու սրանից սարքում ծախում է սպին տարիսկոպ։ Բարի ծախումը չգիտեմ, սկոպը գիտեմ, դիտելն է։ Գույնավորը սենց աստղեր է լինում, տարբեր գույների սենց բազմանկյուն։ Դե տարբեր գույների չի լինում։ Ուղղակի ոնց որ երկինք, աստղազարդ երկինքը լինի բան է։ Անընդհատ այս ուրանի կտորը ճառագայթում է բոլոր ուղղություններով, այս ալֆա, բետա, գամմա մի քիչ առաջ որ ասացի։ Ճառագայթում է այս սրանք որ ընկնում են, այս ալֆաները մանավանդ որ ընկնում են ստեղ, ցես ոնց որ աստղ բռնկվի մարի, անընդհատ։ Շատ նենց բան, շատ տպավորիչ դա պատկեր էր, էլի ասում են, նկարագրում են։ Ու սա սարքե ծախում է, սա մարդիկ առնվաղ չգիտեն, որ ուրանը վտանգավոր է բան ռադիոակտիվ վնաս կտա, գաղափար չունեին, հասկանալի, այս գործիքը ուրեմն կար, սպին տարիսկոպը կար։ Ուրեմն Ռեզերֆորդը ինչ անում, իր աշակերտներից մեկին Մարսդեն, ասում է, բան կանես, կվեկալես ասում է ու բան կանես, ասենք, ենթադրենք այս ուրանն է, չէ, ստեղ ոսկու թիթեղ կդնես, այստեղ, բարակ ֆոլգա, ստեղ ես կանես, որ
բան ուղղորդված փունջ լինի, դե ասենք տարբեր ուղղություններով բանը ճառագայթումա, չէ։ Դու կարաս ասես անթափանց բան դնես, նենց որ այս փնդից այս բանից այս մասը կլամի, այս մասը ստացվի ալֆա մասնիկների զուգահեռ փունջ ստացվի, էլի սենց։ Հա, ու սա էլ բան ես անում, էկրանին նայում ես, ուղղակի ասում եմ կնայես, էկրանին օրենքով մենակ այս էս որ գա, այսքան տեղում, չէ՞ պետք է արկայություններ լինեն։ Որտեղ փունջը զուգահեռ է, դու երկու հատ դիաֆրագմա ես դրել, բան նենց ես արել, որ զուգահեռ փունջ ստացվի, էլի։ Ու սենց, ու ասում եմ կնայես, այդ շատ շեղով մասնիկ կա, թե չէ։ Հասկան, թե մենակ այս են սրանք պետք է գան այստեղ խփեն, ստեղ այդ արկայությունները առաջանան։ Ասում եմ դու շատ կլնես, հետո ասում եմ, «Всё, նավսակ ես էկրան այսպես կդնես, էլի»։ Դες վերևից կդնես։ Որ այս փնդին օրինակ ստեղ, օրենքով պետք է ստեղ մասնիկ չգա, չէ՞։ Հասկանալի է թե չէ։ Այս ոսկուց է, ստեղ ծակ չկար, ստեղ ծակ չկար։ Այստեղ բան է, լավ չեմ ասում։ Լավ չէ, այստեղ լավ է ասել։ Ուրեմն ստեղ արդեն զուգահեռ փունջ ընկնում այս ոսկու վրա, հասկանալի է թե չէ։ Օրենքով սենց էլ պետք է թա։ Այս յաները նենց արել, որ զուգահեռ փունջը ստացել է։ Դա կարևոր չի թե ոնց արել։ Զուգահեռ փունջը անգե պետք է գար այստեղ արկածությունները պետք է սենց մի հատ տեղում լինեն։ Այս փնջի դիմաց է, էլի, հասկանալի է։ Ու ասում է, լավ, այնպես կանես, որ մի հատ նայես տենաս, մի հատ ուրիշ օրինակ ուրիշ սպինդարիսկոպով չգիտեմ թե ոնց, էսյան սենց ինչքան շեղով, ուրեմն քիչ էլ սպասում է, որ ասենք սենց շեղով բաներ կան, շատ շեղով մասնիկներ կլեն, ալֆա մասնիկներ։ Ինքը սպասում էր, որ սենց, բայց համենայնպես ասում է։ Գիտնական է, իսկական լավ գիտնական է, գիտնականն այն է, որը չի սպասում, բայց ասում всё же ստուգեմ էլի։ Կարող է կա, ես ինչ իմանամ, բայց ոնց է կարծում։ Հասկանալի է թե չէ։ Մարզերին ասում է քշերը կնստես բանկանես ինքը թողում տուն։ Աշխով պետք է մարզդենը հաշվեր, քանի մասնիկ շեղվա։ Եթե շեղվող էր էլի։ Այս արկածություններն էլ պետք է հաշվեր, հազարներով պետք է հաշվեր, ուղղակի։ Մեխանիկական հաշիվ, 1, 2, 3 բան, հազարներ։ Եթե մարահոտը գալիս է, հա, այն օրերին Թոմսոնի ատոմի Թոմսոնի մոդելներ են թողած։ Այդ մոդելի համաձայն էլեկտրոնը դե որ Թոմսոնը հայտնագործել էր, էլեկտրոնը բացական է, ամբողջ ատոմը չեզոք է, ուրեմն դրական նյութեր կա, եզրակացություններ էր, ու այդ դրական նյութը պետք է սրվաղված լիներ ատոմի ամբողջ տիրույթով։ 10-ի մինուս 10 մետր տիրույթով, էլի 10-ի մինուս 8 սանտիմետր, չափազանց փոքր է։ Հասկանալի է թե չէ։ Ու հաշիվները ցույց են տալիս, որ հաշիվները ցույց են տալիս, որ այդ փունջը որ սենց գա, այս ալֆա մասնիկների արագությունը ախր նորից եմ ասում, ալֆան լույսի արագության 15-րդ մասն է, դա անում է 20000 կմ/վ, դա ֆանտաստիկ է։ 20000 կմ/վ։ Այս մասնիկները պետք է այս բանով, այս ատոմով, այսինքն համարյա չշեղվեին։ Այս ատոմի դրական նյութը այս ալֆաներն են բան, դրական։ Սրանց համարյա չպետք է ինքան մեծ է սրանց արագությունը, որ այս ատոմը սրանց չպետք է կայացնել, պետք է այսինքն հանգիստ համարյա առանց շեղվելու անցնեին էսյան, այս ոսկու թիթերից էլի, անցնեին էսյան ու ստեղ ստացվեր բանը։ Էսի տեսությունից հայտնի է։ Էլի նորմալ, այդպես խնդիրը մենք կարանք լուծենք, ու մի քիչ հետո կասեմ թե ոնց լուծենք։ Կամ երևի չարվի, չգիտեմ։ Ու մյուս առավոտ օրերս որտեղ գալիս է, ասում եմ արդեն, հա, ինչ արիր, ասում եմ բան կա, շեղող մասնիկներ կան, մոտ 90 աշճան, դաժե 170, այսինքն հետ գնացող մասնիկներ կան։ Հասկանում եք թե չէ։ Այ եկեք մարզավոր դնստում մտածում ասում եք, ո՞նց կարող ես սպանել։ Ոսկու բանը ատոմի զանգվածը ասենք գիլեր։ Լիցքը կարգահամարն է, Z-ն է, 79-ն է, չէ՞։ Ուրեմն Z անգամ մի հատ էլեկտրոնի բան, լիցք, այդ մի կլներ ոսկու ատոմի լիցքը, դրական լիցքը։ Ինքը այդքան էլ պետք է ունենար, ասենք բան, էլեկտրոն, հասկանալի է թե չէ։ Բայց այդ էլեկտրոնները ըստ Թոմսոնի ատոմի ինչ-որ տեղեր հավասարության ինչ-որ դիրքերում պետք է նստած լինեն, շատ կարանային տատանվեին, ուրիշ ոչ մի բան։ Հասկանալի է թե չէ։ Ինչի պետք է այդպես հավասարության դիրքեր ունեն, այդ էլ հասկանալի չէ։ Որտեղ ախր Իռշովի թեորեմ կա, ինչը ասում է, որ բանը էլեկտրոստատիկ ռիսկերի համակարգը չի կարա կայուն ստատիկ հավասարակշռության վիճակում լինի։ Բայց դե մտածում են եսիմ երևի դե մի գաղտնիք կար, այնտեղ որ հնարավոր է, ինչ չգիտեն, էլի։ Այդ պրոբլեմներ կար։
ու հենց որ Ռեզերվորդը տեսավ որ հետ գնացող մասնիկներ կան 8000-ից մեկը հետ էր եթում ալֆա էկո ալֆա այս ալֆաները ոնց որ գնացներ էին էլեկտրոնները ալֆաների համեմատ շատ թեթև են մի հատ էլեկտրոնի զանգվածը ալֆայի զանգվածից 8000 անգամ փոքր է այդ նույնն է որ 20 վագոնանոց բան ունենաս բարձած գնաց կունենաս ամեն վագոնը 100 տոննա հասկանալի է թե չէ ու դա համեմատես այդ զանգվածը մի հատ Ժիգուլու զանգվածի հետ այդ 20 վագոնանոց որ 20000 կիլոմետր վարկյան արագությամբ գա ռելսերի վրա մի հատ Ժիգուլի լինի մի հատ էլեկտրոն բարձա կտաշի այդ էլեկտրոնին կտա կանցնի էլեկտրոն դրա ճամփել չի կարա չէ՞ շեղի ճիշտ եմ ասում հա ձեն անեք Այո, ճիշտ է, գերա։ Այս ինչ որ այո նամակ անում որ պետք է բացնի այս համար արեք 4-5 րոպե ենք սկսել գումարեք 40-45 րոպե հիմա ուրեմն շեղողը դրական լիցներ բայց դրական լիցներ այս ասեցի հաշվարկը որ անում ես չպետք է вообще սրան շեղի սա պետք է մեջով անցներ ով էլ չաներ մենակ մի վարիանտ կար ռեզորտը մտածեց որ ախր եթե դրական սա դրական է այս էկո ալֆան դրական է չէ հասկանալի է թե չի այս ոսկի ատոմները դրական ուրեմն նշանակում է իրար պետք է վանեն կոլոնի օրենքը ասում է այստեղ կա չէ Z-ն ոսկու ատոմի լիցքն է դրական ալֆան ունի 2 ելիցք սա բաժանած այս R քառակուսու այս ուժը պետք է այս ուժը դրան բանալի հետ շփակի ուրեմն այս R-ը պետք է շատ փոքր լինի այս ուժը մեծ լինի հայտարարը պետք է շատ փոքր լինի այսինքն ռեզերվորը եզրակացեց որ դրական լիցքը ոչ թե ամբողջ ատոմի ծավալով է սվաղած այլ շատ փոքր տիրույթում է միջուկ կա ատոմը ունի միջուկ ունի դրական շատ փոքր ծավալում այս պլյուսը մենակ այս շատ փոքր էլեկտրոններն էլ հեռու են 10-10 մետր սրանից հեռու են հասկանալի է 10-10 մետր հեռու ոչ են կարող անշարժ լինել ուրեմն ստիպված պետք է պատասխանեն մեխանիկան դա է ասում հասկանում ես Ոնց է շարավը գտնենք։ Այդ շարավը գտնելու համար երբ շատ փոքր բան արեց։ Ինքը գրեց որ էկո ալֆայի M ալֆա V ալֆա քառակուսի կեսը կինետիկ էներգիան ատոմը որպեսի ալֆա մասնիկը հետ է թա պետք է գաստեղ քիփ ատոմի մոտ կայնի նոր հետ է թա չէ վանվի հետ է թա ճիշտ է թե չէ։ Հա սա հավասար է պոտենցիալ էներգիայի։ Այսինքն դա հավասար է M ալֆան չէ։ Հա դա հավասար է որ պոտենցիալ էներգիան պետք է լինի ուրեմն K Z, S ոսկու միջուկի լիսնա, անգամ 2 ալֆայի լիսնա, բաժանած այս R-ան հայտնի վրա։ Հəmin տեսեք, այս բաները սավ հայտնի էին։ Դուք էլ կարաք հաշվեք, են գիտեք էլեկտրոնի լիսնալու բոյ ավաշակից կարաք նայեք, Z հասցի ոսկու կարգ համարն է, ինչքան ես հիշում 79-ը, կան գիտենք, կան հավասար է ասենք 1-ը բաժանած 4-ը պի, մի խոսքով 9 անգամ 19-ը, կան հավասար է 9 անգամ 19-ը, Այսքան սիմիավոր դպրոցից գիտեք 1000 անգամ օգտագործել եք M ալֆան 4 հատ պրոտոնի զանգված այսինքն 4 հատ ատոմական կշիռ V ալֆան էլ ասեցի ռեզերվորը չափել էր 1/15 ցեր սրանք տեղադրում ես այս R-ը կարած հաշվես դից գնահատես R-ը որ ռեզերվորը հաշվեց ապշեց մնաց այս R-ի համար ստացվեց 10-15 մետր այսինքն ատոմի ծավալը 10-10 մետր է Սա 10-15 մետր է, հասկանալի է։ Եթե ես կախարդ լինեի ատոմները, օրինակ ես իմ ատոմները, շրջապատի ատոմները, մեծացնեի 10-10 անգամ, որ դառնայի մի մետր, չէ, 10-10-ը 9 միլիարդն է։ Միջուկը կմեծանար կդառնար 10-5 մետր։ 10-5 մետր, հելենայք, 10-5 մետր, որ սարքեն միլիմետր, ստե 1000-ով, չէ, պետք է լինի, 1000 միլիմետր, այսինքն կլինի 10-2 միլիմետր։ Ատոմի չափը կլինի միլիմետրի 100-րդ մասը։ Միլիմետր սաղդ էլ տեսել եք։ Միլիմետրի 100-րդ մասը, 10-րդ մասը բարակ մազն է միլիմետրի։ Հասկանալի է, բարակ աղջկերքի ընկա բարակ մազը։ Հիմա դրա էլ 10-րդ մասը։ Այսինքն ատոմը ըստ էության դատար կա։ Հասկանալի է, թե չէ։ Միջուկում ուրեմն ամբողջ զանգվածը կենտրոնացած է միջուկում, հասկանալի է, իսկ էլեկտրոնները հեռվում, այլանդակ արագություններով, ուրեմն ֆարում են միջուկի շուրջ են գորում ոչ թե ասենք հարթ ուղեցերով, այլ սենց
բան տարածական ուղեցրերով անընդհատ հարթությունը փոխող ուղեցրերով այնց որ ասենք մի վայրկյանում այնքան արագ են վառում ոնց որ մի վայրկյանում էլեկտրոնը հասցնի այդ միջուկի շուրջը է սֆերայի վրա իրանից հեռու 10-10 մետր հեռավորության վրա մի ամբողջ սֆերա ստեղծի որ ոնց որ բացական լիցքի ամպ լինի հասկանալի է թե այդ դա է այլ այսօրվա որ մոդելը որ ասում են այն քիմիկները մեկ որ խոսում են էլեկտրոնային ամպի կամ թաղանթի բանի մասին մոտավորապես սա նկատի ունեն հասկանալի սա իրոք ապշելու բան հասկանալի միջուկի խտությունը փաստորեն ահավոր մեծ է այս դուք ինձ զգուշացրեք հա որ խոսքս մի րոպե որ կմնա ասեք որ խոսքս ամփոփեմ որ հաջորդ զումը սկսեմ էլի հասկանալի հիմա պատկերացեք եթե ես օրինակ ինձ պլոտնի ու պակովկան ես դատակ եմ ես դուրնելա դատակ պապնելա դատակ եթե կախարդեի սրանց 10 անգամ մեծացնեի ես կունենայի սենց մի ատոմը սենց մի տիրույթ հա սենակի չափ դարձնել չէ 10-ի 11 անգամ լավ որ հասներ 10 մետրանց մի սենակի ման չէ Ես ուրեմն ես սենակի պատերի հեռավորության վրա էլեկտրոններն են վզվզ ֆռում։ Միջուկները, որ ատոմը ամրացնող, պնդացնող բաներ են, ոնց որ մի աննշան փոշիատիկներ կենտրոնում, բայց հազար ձգողության ուժով չեն թողում, որ այդ էլեկտրոնները իրանց փոքրեն է։ Ուրեմն մի հատ սենց սենյակ, ես այդպես ատոմներից եմ, չէ։ Կողքից այդ սենակից միջև մյուս սենակը вообще դատարկ է, եթե դաշտերը չհաշվենք, էլի։ Հետո նորից մի ուրիշ սենյակա գալի բոլոր ուղղություններով, բոլոր ուղղություններով, ասես դատարկ սենյակներ, արանքները вообще դատարկություն։ Այդ աստիճանի մենք դատարկ ենք։ Անձի որ պլոտնի ու պոկովկա անեք, ինքներդ կարող գնահատեք, կարող հաշվեք, էլի, որտեղ չափերը ես կարամ տա։ Միջուկի չափը, ուրեմն R միջուկը, կարգը ասեմ, R միջուկը դա 10-ի մինուս 15 մետր է, մոտավորապես, 14-15 մեծ ծանր էլեմենտները մար 10-ի մինուս 14-ից 10-ի մինուս 15 մետր։ Կարակ համարեք, որ միջուկը կուբիկ է, չէ, կամ կարակ համարեք գուն դա ծավալը հաշվեք 4-րդ R խորանար, չէ, ու բան անեք, իմ զանգվածը որ բաժանեք, բանի մի ատոմի ենթադրենք, չէ, մի միջուկի, պրոտոնի զանգվածը M պրոտոնը, ես գրել եմ կարդել դեր համար, չեմ հիշում, 1/12, 1/995, 10-ի մինուս 26 կիլոգրամ։ Իմ զանգվածը որ վեկալեք 100 կիլո, 100 կիլոն բաժանեք մի հատ պրոտոնի զանգվածի վրա, դուք իմանաք ես քանի հատ պրոտոն նեյտրոնից եմ կազմված։ Մի հատ պրոտոն նեյտրոնի ծավալը այս է։ Իմացաք ես n հատ ունեմ, n անգամ այդ վեն կբազմակեք, իմ ծավալը կունենաք։ Դուք կստանաք ֆանտաստիկ փոքր ծավալ։ Այդ ծավալը կլինի, ուրեմն, միլիմետրի մասերով, ասենք